Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Gallup International-ի հայաստանյան ներկայացուցչությունը ներկայացրել է նոր հետազոտություններ, որը կոչվում է Սեղմված զսպանակ։ Այս նոր հետազոտությունների արդյունքները կքննարկենք Gallup-ի տնօրեն Արամ Նավասարդյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Նավասարդյան։ Առաջին հարցը հարցախույզում, ինչպես է գնահատում մեր բանակի պատրաստվածությունը, հմտությունը նման լայնածավալ հարցակմանը հակազդելու տեսանկյունից։ Ինչպես են փոխվել թվերը, որտեղ եթե ես որքանով հիշում եմ, հարցը կրկնվում երրորդ փուլը։ Ինչևից է, դուք ինչպես նշեցիք, այդ հարցը երրորդ անգամ է մենք արդեն տալի մեր քաղաքացիներին, և ընդհանուր առմամբ պատկերը գրեթե նույնն է մնացել, մենք ունենք սանդղակ, լիովին պատրաստված է, ավելի շուտ պատրաստված է, ավելի շուտ պատրաստված չէ, և ընդհանրապես պատրաստված չէ։ Դրական տիրույթում լիովին պատրաստված է և ավելի շուտ պատրաստված է, պատկերը գրեթե նույնն է, եթե հաշվի չառնենք, որ լիովին պատրաստված է ցուցանիշը մոտ 10%-ով նվազել է և ավելացել է ավելի շուտ պատրաստված այդ ցուցանիշին, որում այդպիսի միգրացիա մենք ունենք նաև հաջորդիվ եկող այլ հարցերին, որը վերաբերվում է ինչպես է գնահատում մեր բանակի մարտական ոգին, եւս այստեղ ունենք փոփոխություն դրական ունենք, չեմ ուզում ասեմ բացասական, բայց դրական տիրույթի մեջ շատ բարձր և բարձր ցուցանիշները մի փոքր փոփոխություն են ապրել և շատ բարձրից իջել է դեպի բարձր, և բայց ամեն դեպքում ոգին մոտ 98%-ը բարձր են գնահատել, դա, և մյուս հարցը որքանով են վստահ, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը և ԼՂ-ի պաշտպանության բանակը ունակ կլինեն հակառված հասնել ադրբեջանական բանակին, դա եւս այսպիսի դմանատիպ փոփոխություն է կրել, եւ լիովին վստահ եմ 84%-ից իջել է 73%, բայց ավելի շուտ վստահ եմ ցուցանիշը 11%-ից բարձրացել է 27%։ Մեր բացատրությունը սրա հետ կապված, քանի որ նախկին փուլի հետ մենք ունենք 20 օրվա տարբերություն, հա, որ ներկայացրել ենք մեր երկրորդ փուլը, դրանից հետո, եթե հիշում եք, ներկայացվեց այդ քարտեզը, որտեղ ներկայացվում էր, թե իրականում ինչպիսի պատկեր է մարտի դաշտում, և նաև մենք որոշակի կապ ենք տեսնում այս թվերի, այս փոփոխությունների հետ կապված Նիկոլ Փաշինյանի լայվի հետ։ Ինչպես է դա անդրադարձել վարկանիշի վրա թվերի տեսքով։ Կարծում եմ, որ այդ գեր ոգևորվածությունը հասարակության մեջ մի փոքր մեղմվել է Նիկոլ Փաշինյանի այդ լայվից հետո, չնայած մյուսօր պարոն Փաշինյանը փորձեց ինչ-որ ձևով բացատրել, հա, իր նախորդ օրվա լայվի իմաստը, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, դա որոշակի ազդեցություն ունեցել է այս փոփոխությունների վրա։ Հույսով եմ հետայցում ենք այդպիսի բան չենք արձանագրի, բայց ամեն դեպքում սա այն է, ինչ որ մենք տեսել ենք ամսի 30-ին, երբ որ իրականացրել ենք հարցումները։ Իսկ այլ գործիչների աշխատանքը ինչպես է գնահատում հանրությունը, այդ թվում նաև մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը, որովհետև տարբեր փորձագետներ նշում են, որ հսկական աշխատանք են կատարում մարդու իրավունքի պաշտպանները թե Հայաստանում և թե Արցախում, իրազեկելով միջազգային հանրությանը, և հարցազանգը հենց գալիս է այդտեղից, թե ինչպես է այս ամենը ներկայացվում և ինչպես է փոխվում տարբեր կոնգրեսականների, սենատորների, նույն Միացյալ Նահանգներում վերաբերմունքը այս խնդրին։ Ես ձեր հետ համաձայն եմ, ես ևս կարծում եմ, որ դա շատ կարևոր է, և նաև դա լավ հիմք կհանդիսանա պատերազմից հետո որոշակի հարցեր բարձրացնել միջազգային հատյաններում։ Գնահատականների մասով կարող եմ ասել, որ մենք ունենք հետևյալ հարցը, գնահատեք հետևյալ գործիչների աշխատանքը պատերազմական իրավիճակում, և խնդրել են գնահատել բալային համակարգով 1-ից 5 բալ, որտեղ 1-ը լիովին բացասական և 5-ը լիովին դրական, այն քաղաքական գործիչները կամ պետական գործիչները, որ մենք թվել ենք,
կամ պաշտոնյաները, հա, իրենք գրեթե բոլորը ստացել են 4-ից բարձր բալեր, բայց կուզենայի նշել, որ ամենաբարձր գնահատականը եւս նախորդ փուլի եթե համատում ենք, ստացել է Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, 4-8 բալ է ստացել, նախորդ փուլի ժամանակ 4-9 էր, հիմա 4-8-ը, բայց եւս շատ բարձր ցուցանիշ է։ Նրան հետևում է Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար 4-9 բալեր, հիմա դարձել է 4-7 բալ։ Մենք չենք նշել որ նախարարը, որովհետև գիտենք, այս վերջի մեկ շաբաթվա ընթացքում այդ նախարար փոխվեց։ Եվ եթե ամենա դրական տիրույթում ամենանվազ ցուցանիշը գրանցել է Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Բասիս Մայլյանը 4-1 բալ, նրանից հետո մենք ունենք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան 4-2 բալ, Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյան 4-2 բալ, եւ եթե մենք անդառնանք մարդու իրավունքների պաշտպաններին, Արտակ Բեգլարյանը ստացել է 4-5 բալ եւ Արման Թաթույանը 4-3 բալ է ստացել, բայց ելեմ ասում, այդ բոլոր թված գործիչները, պաշտոնյաները դրական տիրույթում է գնահատվել նրանց աշխատանքը։ Հարցախոզում ընդգրկված էր նաև հարց վերաբերյալ հայտնի այն հայտարարությանը Վազգեն Մանուկյանի, որ կոչեր արվում հանձնել իշխանությունը ռազմական ղեկավարության, ինչպիսին էր հանրության արձագանքը։ Այո, սա շատ քննարկվեց, հա, 2-3 օրվա ընթացքում եւ համընկավ ժամանակի առումով նաեւ մեր հետազդության հետ։ Եվ մենք հարց ենք ուղղել հոկտեմբերի 27-ին Վազգեն Մանուկյանը հայտարարություն տարածեց, որում ասվում էր, ելնելով ստեղծված իրավիճակից, այս կառավարությունը պետք է հրաժարական տա բանակին հանձնելով ողջ իշխանությունը, որքանով եք համաձայն այս հայտարարության հետ։ Լիովին համաձայն են այս հայտարարության հետ 8.5%-ը, ավելի շուտ համաձայն են նշել 5.7%-ը, ավելի շուտ համաձայն չեմ 15.5%-ն է նշել և ընդհանրապես համաձայն չէ այս հայտարարության հետ 57.6%-ը, այսինքն մեծամասնությունը չի համաձայնվել այս կոչի հետ, ճիշտ ասած իմ համար այս կոչը մի փոքր, ասեմ, ճիշտ կամ սխալ, բայց ոչ ավարտուն էր, հա, այսինքն ես չտեսա բացատրությունը եւ շարունակությունը, հայտարարությունը այլ եւ հետո դրա չմեկնաբանել, կարծում եմ ոչ այդքանով ճիշտ էր։ Բայց պատկերը այսպիսին, նա մեծամասնությունը 57.6%-ը նշել է, որ ընդհանրապես համաձայն չեն այս մոտեցման հետ։ Ինչ է փոխվել հանրության շրջանում հրահրող երկրների վերաբերյալ այս տեղեկատվությանը եւ ընկալումներին, ինչպես է փոխվել թվերի դինամիկան այս առումով։ Այստեղ մենք ունենք բավականին հետաքրքիր փոփոխություններ եւ այն հարցին, ձեր կարծիքով որոնք են այս պատերազմը հրահրող երկրները, մենք այս 3 փուլի ընթացքում այս հարցը ունենք։ Եվ Թուրքիան, եթե առաջի փուլի ժամանակ 83% էին նշել, երկրորդ փուլի ժամանակ 89%, ապա այժմ 92% են նշել, որ դա Թուրքիայի կողմից հրահրված է։ Ադրբեջանի ցուցանիշն է հետաքրքիր, 20% առաջի փուլում էին նշել, որ Ադրբեջանն է հրահրել, 40%-ը նշեցին երկրորդ փուլի ժամանակ, եւ այդ ցուցանիշը հիմա նվազել է դարձել 31.4%-ը, եւ այստեղ կարծում եմ մեր քաղաքացիները վստահաբար կարող են ասել, որ Ադրբեջանը հանդիսանում է խամաճիկ Թուրքիայի ձեռքում եւ լիովին հնազանդվում է այն ծրագրերին, որը Թուրքիան փորձում է իրականացնել այս տարածաշրջանում։ Շատ հետաքրքրական է, որ Իսրայել ցուցանիշը, որպես հրահրող երկիր, նախորդ 2 փուլերի ժամանակ դա 1-2% էր, որը մենք այլի տակ էինք ընդհանրացնում, բայց այս փուլի ժամանակ 8%-ը արդեն նշել է, որ Իսրայելը ևս հանդիսանում է հրահրող կողմ, ինչը շատ կարծում եմ նկարագրական է։ Եվ Ռուսաստանի Դաշնության ցուցանիշը, եթե առաջի փուլի ժամանակ 10.8% էին ասում, որ Ռուսաստանն է հրահրել նաև, երկրորդ փուլում այդ ցուցանիշը իջավ 4.7%-ի, եւ այս վերջի փուլի ընթացքում միայն 2.2%-ն է նշել, որ Ռուսաստանն է հրահրել այս գործողությունները։ Ընդ որում նմանատիպ հետաքրքիր փոփոխություններ մենք ունենք նաև այն գնահատականներում, թե ինչպես են տարբեր երկրները
վերաբերվում այս պրոցեսին, հա, պատերազմին եւ ինչ արձագանք են ունենք տեսնում։ Ինչպես կգնահատեք հետեւալ երկրների պաշտոնական վերաբերմունքը արձագանքը պատերազմական գործողությունների վերսկսման վերաբերյալ, եւս 1-5 բարանոցան ռակով է, եւ Ֆրանսիան երկու-երեք փուլի ընթացքում գրանցել է 4.4-4.5 բալ, 1-5 բալ է, հա, հիշեցնեմ։ Իրանի ցուցանիշը 3.7 բալից իջել է 3.5 բալ, Գերմանիան է գրանցել նվազում 3.3 բալ ցուցանիշից նվազել է 2.8 բալ, եվրոպական երկրները ընդհանուր 3 բալից դեպի 2.6 բալ են գրանցել, Ռուսաստանի Դաշնությունը ունի հակառակ պատկերը, հա, 2.7 բալից առաջի փուլի ժամանակ, որ գնահատել էին, դարձել է 3.5 բալ, այսինքն աճել է։ Եվ եթե նայում ենք Բելոռուսի, Ղազախստանի եւ Ուկրաինայի ցուցանիշները եւ Վրաստանի դեպ, նրանք բոլորն էլ գրանցել են բավական մեծ նվազումներ, հա, իրենց առաջի փուլում գրանցված ցուցանիշներ, այսինքն մոտ 2 բալից նվազել են միջև 1.2 բալ, այսինքն ամենաբացասական գնահատականն է, թե ինչպես են վերաբերվում այս պրոցեսին։ Ու ամենանվազագույնը իհարկե գրանցել է Թուրքիան 1 բալ, այսինքն լիովին բացասական, եւ նրա ցուցանիշին համահունչ է Իսրայելի ցուցանիշը, որը գրանցել է 1.1 բալ, որպես արձագանք այս պատերազմական վիճակին։ Այսինքն շատ մեր համար եւս շատ հետաքրքրական է հետեւել այս փոփոխությունները, որտեղ մենք տեսնում ենք, որ տարբեր երկրներ տարբեր մեսիջներ են խոսում կամ ընդհանրապես լռում են, եւ այդ ամեն ինչը լրատվամիջոցների շնորհիվ մենք մեր քաղաքացիները տեսնում եւ գնահատում են, եւ մենք ներկայացնում ենք մեր հասարակությանը։ Որ կառույցը, երկիրը կամ երկրները պետք է երաշխավորեն Հայաստանի Հանրապետության անվտանգությունը եւ ցուցաբերեն ռազմական օգնություն, այս հարցը եւս ընդգրկված է հարցախույզում։ Եւս ընդգրկված է եւ եւս կան հետաքրքիր փոփոխություններ, որ Ռուսաստանի կտրվածքով, եթե երկրորդ փուլի ժամանակ 69.1% են ասում, որ պետք է աջակցություն ցուցաբերի, վերջի փուլի ընթացքում 79.6%-ը նշել են, որ Ռուսաստանը պետք է ապահովի, հա, Հայաստանի անվտանգությունը եւ ցուցաբերի ռազմական աջակցություն։ Այստեղ մենք ունենք Ֆրանսիայի 20.7% ցուցանիշ, և շատ հետաքրական է, մենք ունենք տարբերակ ողջ աշխարհը, և ամսի 6-ին հոկտեմբերի ցուցանիշը 5.3% էր, այսինքն այն սպասումներ, ամսի 35-ին գրանցած ցուցանիշը միայն 1.5% է, այսինքն մենք գիտակցեցինք վերջով, որ ամբողջ աշխարհը, որ մեզ նոր հետաքրքրվում է, այդքան ճիշտ չի։ Շատ նկարագրական է Վրաստանի ցուցանիշը 3.1%-ից նվազել է 0.5%, և ՕԴԿԲ-ի մասով հոկտեմբերի սկիզբ 2.8%-ին ասել, որ պետք է ցուցաբերի աջակցություն, և հիմա ունենք մի փոքր աճ, մի փոքր, չէ, գրեթե 2 անգամ աճ է այդ փոքր ցուցանիշի, 5.5%-ն ասել են, որ պետք է ՕԴԿԲ-ն աջակցի, բայց եթե նայում ենք այն փաստին, որ Հայաստանը հանդիսանում է հավքի անդամ, այս ցուցանիշը կարծում եմ առաջին չէ, և հիմնական մեր այսպես հույսը, որ մեզ կաջակցի, դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Չափազանց շատ քննարկվում է հանրային դիսկուրսում նաև խաղաղապահների թեման, այն ևս ընդգրկված է ձեր հարցախույզում, ինչ ունենք այս մասով, ինչ տվյալներ ունենք։ Սա առաջի անգամ ենք այս հարցը ներառել երրորդ փուլի ընթացքում միայն, որովհետև նոր սկսվեցին այդ քննարկումները, և հարցը հնչում է հետևյալ, ինչպես եք վերաբերվում Արցախում Ռուսաստանի Դաշնության խաղապարների տեղակայման հնարավորությանը։ Լիովին դրական 46.1%-ն նշել, և ավելի շուտ դրական 35.2%-ն նշել, այսինքն մոտ 82%-ը դրական է վերաբերվում այս խաղապարին, բայց կան նաև ցուցանիշներ ավելի շուտ բացասական 4.2%-ն կարծում, և ընդհանրապես բացասական 6.5%-ն այդպես մտածում։ Դժվարացել են այս հարցին պատասխանել 8%-ը, բայց ելի կրկնվեմ, որ մոտ 82%-ը դրական է վերաբերվում այդ հնարավորությանը։
Դուք նշեցիք հաղորդման սկզբում, որ պատրաստվում էիք երկու հարցախույզ անել այս ընթացքում և երրորդը անել պատերազմի ավարտից հետո, ցավոք, ինչպես նշեցիք, այդ դատեղի չունեցավ, երևի հաջորդ հարցախույզում ճիշտ կլինի նաև ընդգրկել հետևյալ հարցը, թե որքանով է մեր հանրությունը պատրաստ երկարաժամկետ պատերազմի, որովհետև սա ևս չափազանց կարևոր է այդ պատրաստվածությունը հասկանալ հանրության շրջանում, որովհետև պատերազմում կռվում են ոչ միայն բանակը, կռվում են ոչ միայն որ այլ կրվում են հասարակությունները և հաղթում են այն հասարակությունները, որոնք թե հոգեբանոր են, թե նյութապես և թե ռազմապես և թե իր կարծրությամբ ներքին պատրաստ են երկարաժամկետ պատերազմի և դա է հաղթանակը լինելու, որ դու չես ընկճվում, որ դու պատրաստ ես լինելու մինչև վերջ պայքարելու, որտեղ գիտակցում ես, որ ետ դարձի ճանապարհ։ Շատ լավ, մենք այդ հարցը կփորձենք ներառել, բայց ես կարծում եմ, որ հասարակությունը իհարկե ամեն դեպքում ունի այդ կարծությունը և դիմակայությունը կլինի, որովհետև մենք շատ շատ ցավոք սրտի փորձություններով ենք անցել վերջի 30 տարիվա ընթացքում և մենք ստիպված ենք դիմակայելու, մենք չենք կարող, ունենք ուրիշ տարբերակ չունենք։ Այլ տարբերակ չկա։ Շնորհակալություն հարցազրույցի համար, հիշեցնեմ, որ Սեղմված, զսպանակ, Gallup International-ի նոր հարցախույզի արդյունքները ամփոփեցին Gallup-ի տնօրեն Արամնավասարդյանի հետ, գլխավոր իրադարձությունների շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։